Ա, դե ոնց որ խունկի հետ կապ ուներ, չէ՞։ Չէ, այ մարդ, էս լրիվ հասանք թաղման բյուրո, տո։ Արես, ով արես, կայֆուշկեն։ Հա, մի հատ քեզնից, որ ես տունը ունենայի, չէ՞։ Գիտես ինչ ուրախ կանցներ իմ համար։ Դու լրիվ հակաստրես ես։ Ի։ Իուկ։ Հա, չնայած էդի վարած թեմա է։ Ասա, ատա այդ վիտենամ լի ինչ ես ասում։ Տո այ մարդ արդեն մոռացա ինչ պտի հարցնեի, է։ Ուղեղս բեռնեցիր, տո։ Հա, ասում էի, էն ընկերներդ եկան ջղայն։ Քեզ ինչ։ Դե չէ, ուղղակի ուզում էի իմանայ, երեկ գիշերը մենակ ես ծեծկեր է, թե ընկերներիդ հետ։ Յա, էս ոնց որ դուխդ մանրից վերալիցքավորվեց, հա։ Դե, ես կասեի, դաժե ավելցուկ տվեց։ Հա։ Դե փախած տուց։ Սկաստ։ Պարոն լեյտենանտ, իմ հերթապահության ժամանակ ոչ մի արտառոց դեպք տեղի չի ունեցել։ Չորրորդ վաշտի հերթապահ ավագ սերժանտ Հայրապետյան։ Լավ ես, Արման ջան։ Լավ, մերսի, դուք ոնց եք։ Լավ։ 10 րոպեից վաշտը շարված լինի։ Լսում եմ։ Հա, Արման, Տիտոյան Պետոյին կասես, որ իրան արձակուրդ են տվել, ժամը 3-ից հետո գնալու է, թող պատրաստ լինի։ Լսում եմ։ Հա, Ռոմո ջան։ Ո, բաման ասող չկա, ապե։ Ժամշան, հլարի։ Ասա, Մակար ջան։ Այսօր գիշերը չորրորդ վաշտում լուրջ թեմա կա։ Չքնես, որ էթալու ենք։ Ովքերդ եք ելնելու, ապեր։ Ովքերս չէ, դու էլ ես գալու։ Դե Մինասն ու Վարուժը վերակարգեն, մնացինք ես ու դու։ Եթե ջոգենք, իրանց էշը առաջ են բրդում, խփելու ենք։ Հա, բայց ապեր, էլի խփենք, բայց ես ու դու քիչ ես, Մակար ջան։ Քիչ չենք։ Գևորին ու Բալաբեկին ես վեկալում եմ իմ վրա, Մելոյին է քո վրա եմ թողում։ Այ Մակար ջան, տես չեղավ, ապեր, եթե կարգին բաժանություն շարեցիր դու, ապեր։ Հարամություն ես անում։ Հենա Բալաբեկին տուր ընձե, ապեր, Գևորին, Մելոյին պահի քեզի։ Այ, ուշում տես չեղավ, Ջամշան։ Ոնց ասում, տես կանենք։ Ամեն նոմա ապրանք չեն, մեկին վեկալեմ ինձ, մեկին տամ քեզ։ Ապեր, բայց չի, ասենք, սպասենք տղերքը վերակարգը հանձնեն, իրար հետ գնանք դրա ժարտը տանք, հա։ Չէ, Ջամշան, չի լինի, այսօր պիտի խոսանք։ Ամեն այդ խփելը երկրորդական է։ Եթե տենանք լեզներին տալիս են նոր։ Ուշում Ջամշան, չքնես, պատրաստ եղի։ Է դրանք շատ են, իրանց չափերն արդեն անցել։ Արա, ախր ես շատ հոգնած եմ, ոնց չքնեմ։ Որ չքնեմ, ախր տես չի լի։ Հələ ես հիմա ուր գնամ, ինչ անեմ, այ մարդ։ Ինչ ունեմ, ինչ գործեր ունեմ անելու։ Հələ հիշի, արա։ Հա, արա, ճաշարան։ Վայ քո, արա, ես ճաշարանում հազար ու մի գործ ունեմ անելու։ Դե ասա տենեմ ինչ ա եղել, Գագո։ Արա, արի կասեմ էլի։ Արա, այդ որտեղից հայթայթեցիր, Գագո։ Արա, երրորդի զեմից եմ վեկալել։ Ավելի ճիշտ համոզեցի վեկալեցի, որ դու զղտկվես։ Է։ Արա, բայց խի տենց որ ապե։ Արա, բա որովհետև համուչ են, մենակ ես եմ քո մասին մտածում, արա, ոնց որ քո խնամակալը լինեմ, արա։ Արա, մի օր չեղավ, արա, մի կտոր չոր հաց բերես, ասես, առ Գագո ջան, կեր։ Արա, Գագո ջան, արի քեզի տանեմ ճաշարան, այն ավելցուկների մեջ ապե լիքը չոր հաց կա։ Նստի մենակդ կեր։ Մենակ թե տենց բաներ չասես, արա, նեղացնում ես, չէ՞։ Հա, քո ընկերոջը չոր հաց ես, հա, տալի, քո սուրբ ընկերոջը։ Արա, դե դու ասեցիր չոր հաց։ Լավ, ոչինչ, համո։ Իմ ընկեր, իմ բանակի ընկեր, իմ նեղորվա ընկեր։ Կգա մի օր, ապեր, որ դու կհասկանաս իմ արածները, կգնահատես։ Էսի տանենք, դնենք ուսապարկի մեջ, որ գիշերը խմենք, ապ։ Մակար ջան, հələ մի րոպե էլի կուրբան քեզի։ Ասա։ Մակար ջան, էդի մնաց վաղ ապեր կռիվ դավի բան։ Ես քեզ մոռացել եմ, այ մարդ ճաշարում այնքան գործ ա լցվել գլխիս, ասես չեմ գալում տակից դու սաղ գործ ա, հա։ Ինչ գործ։ Դու հեղինակություն ես, ասում ես ճաշանում գործ ունեմ։ Հա, ապեր էլի հեղինակություն, կուրբան քեզի, բայց իրոքում ախպերս ա, չէ տուժում։ Էդ խի մինչև այսօր ախպորդ չի հիշել, այսօր վդրուկ հիշեցիր։ Հա, ապեր, վդրուկ չեմ հիշել։ Որոշեմ ոչ մի գործ ժամշել, չնայած դու որոշի, կամ գալիս ես հետ տնես, կամ էլ յախշիությունը ձերս հետ վերցնում ենք։ Հա, չէ, Մակար ջան, ինչ վեկ անել, այ ցավը տանեմ էդի։ Դե վсё, պատրաստ էլի, որ գիշեր հետ հալու ենք։ Հա, ապեր, ես վեշնի էլ պատրաստ եմ։ Ապեր, մինչև Մինասը ինձ չասի, ես տես հարցերի մեջ չեմ մասնակցի, վերջ, պրծա։ Արա, վայ, քարես, ինչ կրակն ենք, արա, ես իմ համար հանգիստ ապրում էի, հա։ Պետո, երանի քեզ։ Սարո ջան, որ քո 8 ամիսն էլ լրանա ծառայության, քեզ էլ օտպուսկ կտան։ Պետո ջան, իմ ընկերը օտպուսկ ես է դու։ Արա, ես քո սրտին մեռնեմ, Պետո ջան։ Ես էլ քո ջանին մեռնեմ, Պետո ջան։ Համո, հələ թուղթ ու գրիչ ան, շուտ արա, շուտ արա։ Так, ուրեմն, գրում ես։ 10 զույգ հաստ նասկի դեմը ձմեռա։ Հետո ապեր։ Գրում ես։ Հա։ Հետո մի 10 15 հատ բրիտվա։ Ապեր, մի 3 հատ փրփուր գրի։ Հա, լավա հիշեցի, ապեր, 3 հատ էլ ատամի մացուկ։ Պետո ջան, էս ինչ որ մենք ասում ենք, ապեր, էդ մեր էս երեքիս համար է, էլի։ Գրեցիր։ Բա ուտելիք։ Ուտելիքը վերջում կգրենք, Համո ջան, ուտելիքը վերջում։ Լսում եմ, Ջամշեն։ Ախր, Ելենա ջան, հեչ լավ չեմ, հա։ Քեզ ինչ ա եղել, որ լավ չես։ Մրսել եմ, հա, եթե մրսել եմ։ Ճիշտ ա, սենց դրսից չի երևում, բայց սենց ներսից սենց, սենց վառվում ա, ներսից պաժառ ա, հա։ Ախր ինչի եք զինվորներդ խուսափում ծառայությունից։ Յա, վայ, բա եղավ, Ելենա ջան, բա եղավ։ Ես չեմ խուսափում, բայց ախր ոնց որ անենց ես հիմա սենց մրսա, հա։ Հա, երևի անկողնու մեջ տակ-տակ ծածկված մրսեցիր։ Աչա, աչա։ Օխ, չեմ էլ կարող ծիծաղամ, հա, Ելենա ջան։ Հա։ Ախր հեչ չի երևում, որ հիվանդ ես։ Վայ, ախր էդի ներսից ա, դրսից ոնց երևա, Ելենա ջան, ախր։ Հա, բայց որ դուք մի հատ սենց սարք ունենայիք, չէ, որ էդի դնեք, նկարեիք, չէ, դուք չեք կտենայիք, որ իրոք կտենց, ախր, այ չէ, ախ, կուրբան քեզի։ Ելենա ջան, ախր վախում եմ հանկարծ խփի տա, խփի սրտիս, հա, հետո։ Ջամշան, վեր կաց գնա վաշտ։ Ելենա ջան, կուրբան քեզի, հա։ Մի հատ որ դու ստուգես, չէ։ Հենց դու էլ կասես Ջամշան, պարկի պուշկետում, հա։ Ես քեզ խոսելու ընթացքում արդեն ստուգեցի։ Յա։ Հա։ Արա, բա լավ, ինչ անեմ ես, արա։ Արա, էս ինչ թարսություն եկավ կպավ ինձ, արա։ Կարինե, Կարինե։ Հələ մինչև բարև տալը մի հատ հարց տամ, էլի, էս ինչի չես գալի որ։ Գործեր ունեի, ինչի համար ես հարցնում։ Է, չունենայիր, էդ ինձ հետաքրքրում ա։ Համբարձում, էն օր էդ ինչ լավ էիր հնդկական պարում։ Նենց ա դուրս եկել, Դուրը տեկել ա վիդեո անեիր։ Հա, թե չես ֆայմել։ Էլի կպարես։ Աղջիկ, բայց դու ինչ անռոմանտիկն ես, տո։ Չգիտես, որ ես չեմ սիրում կրկնվել։ Իսկ դու ինձ անդադ դրդում ես դրան, որ ես կրկնվեմ։ Այսօր ուրիշ ձև եմ ես ուզում քեզ գայթակղեմ։ Էլի աննորմալություններ ես անելու։ Տես։ Շնորհակալություն, չեմ ուզում։ Բայց ես քեզ չեմ էլ տալի։ Ուզում ես սիրածս եղի, ուզում ես 1000 տարվա կնիկս։ Էհե։ Առ։ Էս էլ ինձ։ Ջարդիկ էր։ Դե ասում եմ ջարդիկ էր, բաց տես մեջ ինչ եմ դրել։ Շնորհակալություն։ Համբարձում, բայց խոստով, որ էլի ես ինձ համար հնդկական պարելու։ Դե հա, հարց չկա։ Դու էլ խոսք տուր, որ ինձ կսպասես։ Համբարձում, էլի առիթավորվեցիր։ Ոայ։ Կարինե։ Էկա։ Էդ ինչ էիր այդքան խոսում Համբարձումի հետ։ Համոզում էի, որ էլի իմ համար հնդկական պարեր։ Կարինե, կարող է սիրահարվես խայտառակ լինենք։ Է, Սուսիկ, ինչ ես խոսում։ Իմ ասածը քո ասած հետ ինչ կապ ունի։ Է, Սուսիկ, ինչ ես խոսում։ Կարինե, ես քեզ կանչել եմ, որ ապրանք բերես, ոչ թե Համբարձում համոզես։ Արի ներս ասեմ ինչ ես բերելու։ Մելո ջան, դու մենակ ասա քեզ ինչ ա պետք, ապեր, Պետոն օրպուսկ ա գնում, կբերի։ Ինչ որ մտքովդ անցնում ա, ասա, Մելո ջան։ Ինչ որ մտքովս անց է կենում, հա։ Так, ուրեմն, երկու հատ չորցրած կռակաձիլ կուզեմ։ Գիտես չի, հանկարծ որ վայլնա տեղ, հա։ Ձեզի պիտի չորցնեմ, հետս տանեմ տուն։ Սուվենիրի ղայդա պիտի պահեմ։ Մելո ջան, ապեր, ես մեծ հաճույքով քո համար կչորանամ։ Վաշ, ճարվի դրսում։ Վաշ, ճարվի դրսում։ Ինչ եղել շարենք վաշտը։ Չգիտեմ, Մելո ջան։ Давай, լքե, լքե, լքե։ Վաշտ, Ավսար, զգաստ, ազատ։ Աջից մեկական գնում եք վաշտ, վերցնում եք ձեր ուսապարկերը ու գալիս եք ստեղ։